ai աթորի համար։ Մարության, եթե տեղի ունենան արտահերտ ընտրությունները եւ եթե ստեղծվի այնպիսի պատկեր, որ քաղաքացիական պայմանագիրը կրկին անցնի եւ հաղթի, ելի մենք կրկին ունենալու ենք ավականի ու մեծ վիճակը, ինչ հիմա է, դուք նորից բոյկոտելու եք կամ համաձայն չեք լինելու նորից ընտրություններ եք պահանջելու։ Մենք չենք բոյկոտում, ասեցի։ Մենք դեմ ենք քվեարկելու, սա միակ ձևն է դեմ քվեարկելու, էլ ուրիշ ձև չունենք։ Դե դեմ քվեարկելու, այսօր դեմ քվեարկելու այլ տարբերակ չունենք։ Եթե մենք դեմ քվեարկելու այլ տարբերակ ունենայինք, մենք դեմ քվեարկենք, ոչ մի տարբերություն չկա։ Սա կարևորը, որ եթե ինչ-որ մի բանի համաձայն չես, դեմ քվեարկես, սա առաջինը։ Երկրորդը, եթե լինեն արտահերտ ընտրություն, ի միջալ այդ ԿՊ-ի ժողովուրդը մի քանի անգամ ասես, դե մենք չենք վախենում, եկեք գնանք, գնացեք, վախենում եք, ոչ չեք վախենում, շատ եք վախենում, որովհետև իրենք գիտեն, որ չեն անցնելու, որովհետև իրենք իրենց իրական դեմքը ավելի ու ավելի են ցույց տալիս, չէ՞։ Այդ ամեն ինչը ժամանակի ընթացքում ավելի է երևում, մարդիկ տեսնում են, որ ես խափում են, բառացի խափում են, իրենք գիտեն ինչ է, որ թանկացնելու են։ Ես ձեզ վստահ եմ, հնարավոր չէ սա մեկ օրում մտածել, սա մի քանի ամսվա պլանավորված գործողություն է, գիտեն, որ թանկացնելու են, չեն ասել, գիտեն, որ թանկացնելու են, տրանսպորտը չեն ասել, հիմա քիչ-քիչ սկսել են, հիմա տրանսպորտի մասին այսօր ես արդեն մի երկու ակնարկ լսեցի, հեսա մի քանի ամսից այդտեղ ենք գալու։ Բնականաբար ոչ, կհիշում եք դուք դրա դեպքը, այդպեսի խոսքը չէ, ոչ չկար, որովհետև ես ասեմ ինչու, բացատրեմ, որովհետև կա պարզ եւ շատ հստակ լոգիկա, դու պետքա մի բան անես, նոր քննարկես թանկացումը, թանկացումը ինքնանպատակ չի, ժողովուրդ, ինչ ես դու ուզում դրանով, իրենք ուզում են ուղղակի կնենեն գումարներ շորթեն ժողովրդից, պարզ երևում է, որովհետև տակը ոչ մի հիմնավորում չկա, ասում է հոսքերը կքչանան, ոչ, չեն կքչանալու, այդ մարդիկ ուղղակի ավելի ու ավելի ծախսեն անելու, ավելի վատ են ապրելու, բայց ստիպված գալու են կամ մեքենայով կամ տաքսիով, որովհետև տրանսպորտ չկա, լոգիկան հետևյալն է, հոսքը կքչացման համար ի՞նչ ապետ, ժողովուրդ, դու թանկացնում ես, ես միջազգային պրակտիկան եմ ասում, թանկացնում ես պարկինգը, կայանատեղիները, այնքան ես թանկացնում, կարող է 160,000 չէ, 500,000, կարևոր չի, լուրջ ձևով թանկացնում ես, բայց ի՞նչ նպատակդ, ո՞ն ամենակարևորը, նպատակդ, նպատակդ այն պետք է լինի, որ մարդը թողնի իր մեքենան տանը, նստի հանրային տրանսպորտ եւ տրանսպորտով գնա աշխատանքի, եթե տրանսպորտը չկա, մարդը ո՞ս գնա աշխատանքի։ Մենք զուգահեռ անում ենք այդ բարեկով։ Ոչ, պետք է անեք հետո, բայց զուգահեռ որ մի տարի տևի այդ մարդը, մի տարի ո՞նց է գնալու աշխատանքի։ Իսկ մի տարի սպասի այդ մարդը տանը, մինչև իրանք վերջացնեն։ Էլ հեկնել էր էլի նույնն ասում, ասում էր թանկացնենք, ընթացքում կբարելավենք, կանենք։ Ասում ենք, չէ, ժողովուրդ, արեք, նոր թանկացրեք։ Եթե տրանսպորտը թանկանա այն ժամանակվա 150 դրամների համար, որ փողոց դուրս եկաք, հիմա փողոց դուրս կգաք։ Հիմա ես ավելի այլ ավելի հետաքրքիր լծակներ ունեմ եւ ինչու՞ չէ, նաեւ դուրս կգանք, ամեն ինչ էլ կանենք, ոչ մի բան չի փոխվել իմ կյանքում իմ միջառուց, բացարձակ, ես նույն ձև եմ ապրում, նույն պրինցիպներով եւ նույն այդ նպատակներին գնում եմ, ու ամենակարևոր նպատակը ինձ համար, որ մեր ժողովուրդը, ну առավել եւս այս սոցիալապես մի քիչ ավելի խնդրահարույց գոտում գտնվող այս մարդկանց մենք հանկարծ ինչ որ մի նեղություն չտանք, սա շատ կարևոր է, իրենք անում են ամեն ինչ, որ հակառակը հենց այդպես լինի։ Տրանսպորտի թանկացման մասն էլ ասեմ, սա գիտեք քաղաքական որոշում է ընդհանրապես, նույնակ Տալինում գիտեք տրանսպորտը անվճար է, շատ եւ շատ եվրոպական քաղաքներում, երբ որ դու տարեկան այդ բանը առնում ես, տոմսը գնում ես, մոտավորապես ես հաշվել եմ, ոնց որ մեր գումարներով գալիս է մոտավորապես, չգիտեմ, 30-40,000 դրամ տարեկան, սա շատ այժմ գումարը, որը դրա մեջ մտնում է ուրեմն տրամվայները, տրոլեյբուսները, ավտոբուսները, մետրոն, այսինքն ամբո, եւ դու յուրաքանչյուր կետից յուրաքանչյուր կետ, յուրաքանչյուր պահի եւ խիստ ժամանակով կարող ես հաստել, եւ դա գործում է միշտ, եւ գործում է մինչեւ գիշերվա 4-ը, եւ գիշերվա 4-ից սկսում է գիշերայինը, որը գործում է մինչեւ առավոտ, այսինքն այդ լուրջ համակարգը, որը միլիարդներ է պահանջում, բնակիչները սա շատ էժան է նստում, դա այնպես չի, չէ, այսինքն թե համայնքը կամ պետությունը նայած որտեղ սուբսիդավորում է, սա էլ է որոշում, պետության ամենակարևոր գործառույթը որն է, բացի այդ պարզ սահմանների պահպանում, հա, արդարադատություն եւ այլն, այդ ամեն ինչ որ ապահովում է, վերջում մարդուն տանից տանի աշխատանքի վայր, որ մարդը ստեղծի բարիք, որպեսի այդ բարիքի հաշվին պետությունը զարգանա, վերջում էլ այդ հոգնած մարդուն տանել տուն, որպեսի հանգստանա, եւ միշտ նույնպես
գնա աշխատանքի։ Սա սուրբ պարտականություն է համայնքի եւ պետության։ Հիմա դա իր գրպանից կդնի կանի, թե այս մեր իշխանական գործընկերներպես քերի բնակիչներից, դա արդեն նույնիսկ քաղաքական որոշում է։ Կարծում այսքանով եկեք սահմանափակեն, ժողովուրդ ջան, որովհետև արդեն ինձ թվում է հորինում եք հարցը։ Ես միշտ եմ սպիտակների դաշտում։ Պարոն Մարտյան, եթե ընտրությունները տեղի ունենան եւ դուք ընտրվեք քաղաքապետ, ինչպես եք պատկերացնում կառավարության հետ աշխատանքը, որովհետեւ գաղտնիք չեն բացահայտի, իրենց համար ընդունելի թեկնածու չեք, ինչպես նախորդիվ տեղի ունեցավ, ինչպես եք պատկերացնում։ Շատ նորմալ, շատ նորմալ, ասում ենք, էսա պետք էնա պետք, իրենք էլ պետք է ասեն, իրենք էլ պետք է ասեն, այ քանի որ դու ես, մենք չենք տալու։ Հետո ժողովրդին բացատրեն, չէ, չէ, չի դժելու, որովհետեւ այդ պտիլ է, հետո Երևանցում բացատրեն, չէ, ինչի չեն տալու։ Այսինքն իրենք չեն կարող այդպես անել։ Այդ տարիների ընթացքում իրենք չեն կարող։ Ոնց մնացին այդ 3 տարիների ընթացքում, ոնց առանց։ Ու առանց բացատրելու ոնց մնացին։ Այդ ժամանակ, որովհետև գիտեին, որ ես չեմ հանրայնացնելու դա։ Դե որովհետև ես փորձել եմ այդ ամեն ինչ ինքս անել, մի թիմից էինք։ Ես զարմանում եի ամեն անգամ, ճիշտ ասած, 1-2 դրաման էլ մի թիմից չէինք, բայց իմ դուրս գալու նպատակը ի՞նչ էր, որ ես ընդամենը 2.5 ինչու դուրս եկա կուսակցությունից։ Շատ փոքր եւ միջին հիշեցում կարող եմ տալ մեր քաղաքացիներին, ուրեմն ես դուրս եկա, որովհետեւ այն բոլոր սկզբունքները, այն ամեն ինչ, ինչ մենք հայտարարեցինք 2018 թվականին, քայլ առ քայլ, այդ որ կար, չէ, իմ քայլը դա, այս այդ քայլ առ քայլ, իրանք հետ գնացին այդ բոլոր սկզբունքներից։ Միայն սկզբունքների մեջ մնաց բոլոր սկզբունքների քաղաքապետարանը իր անձնակազմով, որովհետև ես ասում եմ, որ ես յետ չեմ գնալու, եւ վերջում արդեն այնպես ստացեց, որ ստիպված եղա նաեւ դուրս գալ այդ թիմից, որովհետև ան համատեղել է, չէ, ես թիմից դուրս եկա, ես իրանց թիմից քաղաքական դուրս եկա, դրանից հետո աշխատել եմ ներում 2021-ին։ Դե ես ավելի շուտ եմ դուրս եկել, ավելի չէ, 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 ես մասին, հանգուցը չի իմացել։ Ո՞նց չի իմացել, ընտրությունների ժամանակ ասել եմ։ Այդ ժամանակ, բայց առաջ իհարկե չեմ ասել, ես բդդել եմ, չէ, իրանք ասում են այն դժվար, այո, իհարկե, բայց իրանք ասում են դժվար ժամանակներ, բայց իրոք դժվար ժամանակներ եւ իրոք պետությունը շատ վատ վիճակում էր, եւ իմ անձնական ամբիցիաները, ինչ որ քաղաքական կամ չգիտեմ, իմ անձնական սկզբունքները ես երբեք չեմ, միշտ օրադարձում եմ պետական շահին, իսկ պետական շահը այդ պահին հանգիստ իրավիճակը շտկելն էր, եւ ես դրա համար, այո, Սուրեն Պապիկյանին ասի, Սուրեն ջան, սա իմ դիմումն է, սա ֆիքսենք ուղղակի, որ ես այլևս համախոհ չեմ ձեզ, ոչ թե դուք ինձ, որտեղ մենք տարբեր շատ պարզ բաներ, շատ տարբեր ձևով ենք նայում, մենք մի մեջ ֆիքսենք, ես չեմ ասել, որտեղ ծանր ժամանակներ են, կարող է օգտագործվել ձեզ դեմ, ինչ որ խժդժություններ լինեն պետության մեջ, ես դա չեմ ուզում։ Եվ ձեզ ծանր ժամանակները, ես կողքին արտաքին աշխարհին հենց դրամ էլ ձեն չեմ հանել, ինձ կողքին մնամ ինչ, այսինքն ինչ ինձանից հասնում է, ես ինձ կողքին մնացել եմ, քաղաքը 100%-ով սաղ իր գործառույթները ժամացույցի պես անում էր այդ ժամանակ, այսինքն այն ինչ որ պետք է իրաց կողքին մնալու հարցում ես մնացել եմ միջի վերջ։ Եախր ես գրագրություններն ու բաները չեմ ուզում դա հրապարակել, իրանք ասում են սենց եղամ նենց, բայց մենք շատ լավ շփվել ենք այդ ընթացքում, աշխատել ենք բոլոր անձերի հետ կապված, ընտիր, որ տեսնեք, հա, չէ, ես ասում եմ այդ կառավարություն եւ բան եւ կառավարություն եւ քաղաքապետարան, հա, շատ լավ նամակագրություն, որ տեսնեք կզարմանաք, որ ինչ են այս մարդիկ խոսում, էլի, բայց այդինչ որ կապենան, իրանք ինչ ուզում անում են, ինչ ուզում գրում են, ինչ ուզում հորինում են, իմիջիայլ հանրային ձայնի հետ ասում շատ մոտիկ են, ոնց որ դվարվնի եղբայրներ լինեն, հայ հոյանքը հանած, այն մանիպուլյացիայի մասը շատ ուժեղ են, պետքա ճիշտնա ճիշտնա, էլի, ասենք հիմա դրա համար ինձ ասեցի, իմ համար ամենակարևորը պետական շահն է, երբ կորոշեք, երբ կպնդանաք, երբ կզգաք արդեն ձեր մի քիչ ուժեղացել եք, ձեր ուզածը կանեք, դե արեցին 21 թվականի դեկտեմբերին, լավ, կարծում եմ երեք ես չկներեք, հոշմանել եք, որ 2018 թվականին աջակցել եք իշխանապողությանը, մասնակցել եք եւ տեղին ունեցել այն պրոցեսը։ Այս հարցին ես պատասխանել եմ նաեւ նախընտրական փուլում, չեմ փոշմանել, որովհետեւ այս պրոցեսը անդառնալի էր, որովհետեւ իսկապես այդ հին բարքերով ապրելը իրոք չէր կարելի, եւ ժողովուրդը, եւ դրա համար 100,000-ով մարդիկ դուրս եկան, ու բոլորին զորով չեն հանել տանից, մարդիկ իրենց կամքով այդ ջղայնությունը, այդ տասնամյակներով հավաքված զայրույթը թափեց նաեւ փողոց,
շատ եմ ափսոսում, որ այդ ալիքի վրա այս իշխանությունը եկավ։ Շնորհակալություն։ Ձեր ֆրակցիայի ղեկավար վերջին հարցը, ղեկավարը դուք չեք հասնել, իսկ սկզբից որոշել էիք, որ միստեր ինչ եք գալու։ Չէ, չէ, այդպեսի որոշում չկա, բայց ֆրակցիայի ղեկավարը այդ գործառույթն է։ Շնորհակալություն։